Սրտի խոսքեր շրոպապիկին իր թորնիկներից. Дорогой дедушка, я желаю тебе долгих лет жизни. Желаю много поводов для радости и гордости. Крепкого здоровья, любви и уважения. Папи Джон, мен кез шат инг син. Хапахтан вор, нем кез наман папик. Ты наш любимый. Паре Папи Джон, мен кез шат сирумек у гаротелек. Մենք ցանկանում ենք, որ դու լավ ժամանակ անցկացնես։ Love you, Papi! Ողջույն մեր սիրելի Կարինե տատիկին և նրա ընկերներին։ Սրտաշնո հավորում ենք ձեզ սրնավարտների 51-ի կապակցությամբ։ Մենք շատ ուրախ ենք, որ դու կազմակերպում ենք նման գերազանց միջոցառումներ միմյանց հանդիպելու համար։ Խոսով ենք, որ դու կրկին կհանդիպեք և ինչպես միշտ կերկեք, պարեք և կզաբաճանաք։ Մենք հպարտ ենք ունենալ քո նման տատիկ և մեզ համար պատիվ է լինել քո թոռնիկները։ Սիրելի տատիկ, ես և իմ փոքրիկը շնորհավորում ենք քո դպրոցի ավարտման 51-ի կապակցությամբ։ Ցանկանում ենք, որ միշտ լինեք այդպես ընկերասեր և օրինակ ծառայեք ձեր թոռնիկներին և ծովնիկներին։ Մենք շատ ենք սիրում քեզ և լավ օր ենք մաղթում բոլորին։ Ողջույն իմ սիրելի Կարինե տատիկին, նրա դասընկերներին և զուգահեռ դասարանի ընկերներին։ Մեծ հաճույքով և սրտով ուզում եմ շնորհավորել ձեր շրջանավարտների 50 տարվա կապակցությամբ։ Շատ ուրախ եմ, որ կարող եմ հայտնել իմ հարգանքը նրան, որ այս տարիքում դուք չեք մոռանում միմյանց մասին և կազմակերպում եք այսպիսի գիրազանց միջոցառումներ։ Հուսով եմ այսօր ամեն ինչ կլինի այնպես, ինչպես դուք եք ուզում, ուրախացեք հիշելով ձեր ճայլության տարիները։ Ես ուզում եմ, որպեսզի ձեր երեխաները և թոռները, նայելով ձեզ, հասկանան, որ դուք բոլորդ էլ երազում եք կետ մեկ ժամով վերադառնալ այն ժամանակները։ Ցավոք սրտի դա անհնար է, հասկանալով դա նրանք ավելի ուրախ կանցկացնեն իրենց տրված ժամանակը։ Իսկ թե ինչ ես ձեզ կցանկանամ, ընդամենը 3 պարզ, բայց շատ կարևոր բաներ՝ երջանկություն, առողջություն և երկար տարիների կյանք, որպեսզի 50 տարի անց դուք նորից հավաքվեք և տոնեք շրջանավարտների արդեն 100 տարեկանը։ Շնորհավորում ենք քո ու քո համադասարանցիների դպրոց ավարտելու 50 ամյակը և մաղթում ենք, որ դուք կարողանաք միասին նշել ձեր 60, 70 և 80 ամյակները։ Թող ձեր կյանքը լինի ուրախ, երջանիկ, լինեք առողջ և շարունակեք այդպես շողշողալ։ Բայ։ Շատ եմ սիրում, ցանկանում ենք քեզ երկար տարիների կյանք և առողջ լինես։ Ես քեզ ասեցեմ սիրում եմ, շատ-շատ։ Սիրելի տատիկներ և պապիկներ, շնորհավոր ձեր տոնը, ինձ սիրելի տատիկը, ես ցանկանում եմ քեզ առողջություն, երջանկություն, երկար կյանք։ Մենք քեզ շատ ենք սիրում։ Պրիվետ, Արևիկ տատիկ. Сегодня вы собрались там, чтобы встретиться со своими одноклассниками. Я считаю, что это очень круто и похвально, что спустя столько времени вы устраиваете такие мероприятия. Мы хотим сказать, что мы тебя очень сильно любим и ценим. Спасибо за поддержку, которую ты нам даешь, и в целом за все, что ты для нас делаешь. Мы желаем тебе и твоим друзьям в первую очередь здоровья, счастья и долгих лет жизни. Пусть каждый ваш день будет наполнен радостью и любовью. Мы тебя любим. Привет, Анжик Татик. Ты сегодня собралась со своим классом, чтобы отметить свой юбилей. Я очень люблю и ценю тебя. Желаю тебе и твоему классу сегодня хорошо провести этот день. И также очень часто собираться на такие мероприятия. Люблю и тебя. Мерси Рели Гагик Папик. Шнархаворминг Дзердасани Хисунамьяка. Ցանկանում ենք, որ լինեք այդպես համախմբված և միշտ իրար օգնող։ Քո սիրելի թոռնիկներ Մարկը, Անուլը, Մերին և Ինը ցանկանում ենք ասել, որ մենք քեզ շատ ենք սիրում։ Сегодня ваш класс отмечает свой юбилей – 50 лет вашего выпуска. А совсем недавно вы сидели за партами и думали, чем заняться в этой жизни, какой выбрать путь. Сегодня же вы можете похвастаться своими достижениями, семьей, заслугами в работе, статусом бабушек и дедушек. Я всем сердцем вам желаю еще много счастливых дней, крепких сил и благополучия, чтобы вы смогли реализовать все свои планы и собраться в этом же коллективе и вспомнить свои школьные годы.
Քանի պապիկ ջան, շնորհավորում եմ քեզ եւ քո համադասարանցիներին։ Ցանկանում եմ ձեզ երկարտ տարիների կյանք եւ որ միշտ ապրեք խաղաղ երկնքի ներքո։ Սիրելի տատիկ, ցանկանում եմ քեզ պինդ առողջություն, երկար կյանքի տարիներ, որ քո կողքին միշտ քեզ հարազատ մարդիկ լինեն, ավելի շատ արևային օրեր քո կյանքի մեջ, եւ ուզում եմ, որ քո երեսին միշտ ժպիտ լինի։ Սիրում եմ քեզ, հարգում եմ քեզ։ Բաբուլիչկա, поздравляю тебя с юбилеем. Я надеюсь, что у тебя там всё хорошо. Я надеюсь, что ты погуляешь от души. Я очень сильно тебя люблю, и мы все очень сильно по тебе скучаем. Поздравляю тебя с юбилеем. Мы тебя очень любим. Скучаем дома. Սիրելի Սամվել պապիկ, մենք քեզ շատ ենք սիրում, ուզում ենք լինես առողջ եւ երջանիկ, քո թոռնիկ Սյուզան։ Բարև պապիկ ջան, շնորհավորում եմ ձեզ այս օրվա կապակցությամբ, մաղթում եմ ձեզ շատ լավ օր, հուսով եմ սա ձեր վերջին հանդիպումը չի, սիրում եմ ձեզ։ Սիրելի Սամվել պապիկ, մենք քեզ շատ ենք սիրում։ Բարև սիրելի ուսուցիչներ եւ դասընկերներ, այն օրվանից ինչ իմացա այն լուրը, որ պետք է հավաքվենք, ես ավելի շատ սկսեցի շուտ հիշել մեր դպրոցական կյանքը, ուսուցիչներին, աշակերտ մեր ընկերներին, ոնց էինք դասերից փախչում, ոնց էինք անհամբեր սպասում դասամիջոց հիզանգին։ Բայց դպրոց ավարտելուց հետո բոլորս կարելի ասել ծվեցինք աշխարհով մեկ։ Ես ինստիտուտը վերջացնելուց հետո 1986 թվականին ինձ ուղարկեցին Ուկրաինա, և մինչև այսօր ես ապրում և աշխատում եմ քաղաք Զապարոժիայում։ Ես մեծ հաճույքով կուզեի ներկայանալ այդ հավաքույթին, բայց ինքներդ եք հասկանում, որ մեր վիճակը ինչպիսին է և դա անհնար է։ Աստծո հաջողությամբ ամեն ինչ լավ վերջանա, խաղաղություն բոլորի։ Ես կարծում եմ, որ ելի հնարություն կունենանք մենք հանդիպելու ձեզ հետ բոլորիդ։ Ցանկանում եմ բոլորիդ առողջություն, երկար տարիների կյանք, ընտանիքում համերաշխություն և խաղաղություն ամբողջ աշխարհին։ Ձեր ընկեր, ձեր դասընկեր և աշակերտ Գագիկ Մելիքյանյան։ Սիրելի դասարանցիններ, ուսուցիչներ և ուսուցչուհիներ, շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ միջոցառման կապակցությամբ։ Ուղիղ կես տարի անցել այն օրից, երբ հնչեց վերջին զանգը։ Թանկ հուշերով ու կարոտով եմ հիշում ձեզ բոլորիդ։ Շնորհակալ եմ ձեր մաքրամաքուր հոգու, ազնվության, հոգատարության, մարդկային հարաբերությունների համար։ Ձեզ մաղթում եմ քաջ առողջություն, երջանիկ օրեր իմ հայրենիքին, հայոց աշխարհին, խաղաղ առավոտ ու մաքրամաքուր երկինք, ամենայն սիրով Լաուրա Ավոյան։